Ուրախ եմ շատ հարազատ ակում վերադառնալու համար։ Փյունիկը Հայաստանի ամենատիտղոսակիր ակումն է, ու ինձ համար մեծ պատիվ է Փյունիկում հանդես գալը։ Ես 7 տարեկանից եղել եմ Փյունիկի դպրոցում, մինչև 18 տարեկան։ Եղել եմ Սուրան Չախելյանի թիմում, իմ մարզիչն է եղել։ Ինձ շատ բան է տվել Փյունիկը։ Ու միջև հիմա էլ, որ ես հասել եմ, դարձել եմ պրոֆեսիոնալ ֆուտբոլիստ, իր մեծ ներդրում ունի Փյունիկ ակումբը դրա մեջ, ուրախ եմ շատ վերադառնալու համար։ Նշեցիք, որ միշտ 18 տարեկանը Փյունիկում ես եղել, գիտենք, որ այնուհետև պարտադիր զինվորական ծառայություն ես գնացել, այ ինչպես հա ֆուտբոլիստները արտահարեն այդ փուլը եւ ծառայությունից հետո շահունակ են գալու։ Շատ դժվար էր այդ էտապը այդ ժամանակ ֆուտբոլիստի համար։ Ուղղակի պետք է հավատաս դու քեզ, պայքարես, իհարկե շատ դժվար է։ Ուղղակի եթե դու չհանձնվես, պայքարես, չլնող բան չկա։ Ուղղակի պետք է հավատաս քեզ ու ամեն ինչ լավ կլինի։ Մարզավիճակի մասին ինչ կասես։ Դե հիմա դադար էր, այսօր առաջի պարապմունքն էր դադարից հետո, աստիճանաբար կհավաքեմ մարզավիճակ, կարևորը վնասվածքներ, խանգարող բաներ չկան։ Իհարկե շատ մեծ է ցանկությունը հավաքական վերադառնալու։ Պետք է կենտրոնանամ, ամեն ինչ ներդնեմ իմ ակումբի ելույթների համար, ու իմ կարծիքով, եթե ակումբում կայուն խաղաժամանակ ստանամ, լավ մարզավիճակ հավաքեմ, նորից կհրավիրվեմ հավաքական։ Եվ հիմա ընդանում է Եվրո 2020-ը, որ հավաքականն է կֆավորիտը։ Ֆավորիտ չունեմ, ուղղակի միջև հիմա ամենաշատը ինձ տպավորել է Իտալիայի հավաքականը իր խաղով։ Մեր երկրպագուներին կան մարզադաշտ, աջակցեն մեզ, հավատան մեզ, մենք էլ ամեն ինչ կփորձենք անենք, իրենց սպասելիքները արդարացնենք։